Շնորհակալություն, պարոն փոխվարչապետ, նախորդ հինգշաբթի կառավարության նիստի ժամանակ քննարկվում էր բոլոր բուժ հիմնարկների սեփականության, անկախ սեփականության ձևից կլինի մասնավոր թե համայնքային նշանակության անցում կատարվի կենտրոնական կառավարում, այսինքն առողջապահության նախարարության լիազորությունները փոխանցվեն առողջապահության նախարարությունում։ Կխնդրեի մանրամասնեիք այս նախագիծը և ինչից առաջացավ այս նախագիծը, որն է խնդիրը, և արդյոք քննարկում ունեցել եք սեփականատերերի հետ, և ինչ առարկուներ կան։ Շնորհակալություն պարոն Ալեքսանյան հարցի համար։ Նմանատիպ ռեժիմ գործում է ռազմական դրության ժամանակ, և նմանատիպ ռեժիմ նաև սահմանվում է արտակարգ դրության պայմաններում, և հիմնականում նպատակը, կարծում եմ, շատ տրամաբանական է և իրավաչափ է, այն միջոցներն են իրավաչափ, որոնք որ կիրառվելու են այդ նպատակին հասնելու համար։ Նպատակը արտակարգ դրության ռեժիմում բուժ հիմնարկների, կարելի ասել, նույնանման տրամաբանությամբ աշխատելու և նրանց համակարգելու ձգտումն է, և մասնավորապես այն բոլոր լիազորությունները, այսպես ասած, որոնք որ պետք է փոխանցվեն և կենտրոնացվեն, հստակ սահմանվում են արտակարգ դրության մասին կառավարության որոշման նախագծում։ Եվ շատ, եթե էլի մանրամասների մեջ մտնեմ, դրանք ավելի շատ գործընթացներին վերաբերող սահմանափակումներ են լինելու, և մասնավորապես, օրինակ, ենթադրաբար առողջապահության նախարարին տրվելու է լիազորություն իր հրամանով սահմանել կորոնավիրուսի վարակի բուժման գործընթացը բոլոր բուժ հիմնարկների համար, և այդ հրամանը կլինի պարտադիր կատարման համար, այսինքն այս գործիքը տրվում է արտակարգ դրության ռեժիմում ռիսկերից խուսափելու և կենտրոնացված գործընթացները սահմանելու համար, ինչպես նաև այդ գործընթացների խախտումը արձանագրելու և պատիժ կիրառելու համար։ Արձագանք, պարոն Ալեքսանյան։ Արտակարգ դրության պայմաններում և ռազմական դրության պայմաններում դրանք տարբեր օրինակի նախագծեր էին։ Արդյոք դուք քննարկել եք, աստված մի արասե, եթե միաժամանակ տեղի ունենան և երկու իրադարձությունները, արդյոք այս երկու օրենքների մեջ հակասություններ կա, մեկը մեկին խանգարում են, օգնում են, այդ հաշվի առել եք այդ բանը, այդ դիտարկումը։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, նույն տրամաբանությունն է դրված ամբողջապես ինչ ռազմական դրության դեպքում, այնպես էլ արտակարգ դրության դեպքում, և լիազորությունների առումով, և այդ լիազորությունները կիրառելու առումով, և այդ առումով որևէ հակասություն չի կարող լինել։ Եվս մեկ անգամ ուզում եմ շեշտել, որ այդ լիազորությունները տրվելու են այն տրամաբանական շրջանակին համահունչ, որը որ անհրաժեշտ է և պարտադիր է կատարման, և այդ շրջանակը ընդունվելու է կառավարության որոշմամբ։ Ես չեմ կարծում, որ պրակտիկ առումով այստեղ շատ մեծ խնդիրներ ենք ունենալու, և եթե կոնկրետ այս մեր իրավիճակի մասին խոսենք, խոսքը ամենայն հավանականությամբ չի գնում նրա մասին, որ կառավարումը ամբողջապես կենտրոնացվելու է և պետական ապարատը վերցնելու է և նշանակելու է ժամանակավոր պաշտոնակատար, այլ ուղղակի այն հրամանները գործընթացների վերաբերյալ, որոնք որ վերաբերում են համավարակին, լինելու են պարտադիր կատարման համար բոլոր բուժ հիմնարկներում։